Արդեն 20 տարի է Գայան Սահակյանը մանկատնից տեղափոխվել ու բնակվում է Լամպերի գործարանի հարակից տարածքում գտնվող մանկատան երեխաներին հատկացված հանրակացարանի սենյակներից մեկում։ Գայանն մեկ սենյակում բնակվում է իր երկու որդիների հետ։ Երկու տարի առաջ ավագ որդուն ճանապարհել է բանակ և արդեն պատրաստվում է որդու վերադարձին։ Կրտսեր որդին էլ 17 տարեկան է, աշխատում է մոր հոգսը թեթևացնելու համար։ Որևէ մեկից աջակցության ու օգնության հույսը կտրած որդիներին մեծացրել է մենակ։ Գնացել ենք տարբեր, ասենք, թաղապետարան, դուր ենք ծեցե, խնդրել ենք, անգամ դիմում ենք գրե, դիմումը մերժվել, կամ ասպա գնա վաղա, արի, դիմումը թող սեղանի։ Հաջորդ օրը գնացել եմ, ինձ թվում ա մեր հետևից, իրանք մեր դիմումը պատրում շպրտում են, մենք գնում ենք դիմումի համար, ասմա չկա, սպասեք, կորելա, դե ասել մենք գիտեք, երկրորդ անգամ է դուրը չենք թակում։ Գայանը նշում է, որ դիմումով ընդամենը պահանջում էր օգնություն կենցաղային պայմանները մի փոքր բարելավելու համար, բայց… Պետության կողմից մենք միշտ մերժված ենք եղել, ինձ որ ասում ենք կարկուտը տեղացնել, դա մենք ենք։ Գայանեի խոսքով օգնության ձեռք մեկնողներն ու իրեն ոտքի հանողները միայն հասարակական ու բարեգործական կազմակերպություններն են եղել։ Օրինակ նրանց հատկացրած ամսական 50 դոլարով, սնունդով ու հագուստով կարողացել է 8 տարի հոգտանել երեխաների մասին։ Աշխատանք իմ եղել է հիմնականում բան, տնային, գնացել եմ, տուն եմ մաքրել, բայց այդ տուն մաքրելը տալիս են գումար, դրանից հետո ինքը քթերով ա գալիս, որովհետև ես առողջական խնդիրներ ունեմ, ողնաշարի հետ կապված, մեկ էլ ձեռքերիս հետ գալիս եմ տուն, փշերները չեմ կարողանում քնել, ձեռքերս ուռում ա, քարանում ա, սա քշեր ես տենց անցկացնում եմ։ Հուսասնում եմ, եկ մեկ տղաներս, որ քնից արտնանում են, ասում են, նամախի չես քնեն, դե իրանց չեմ ասի, որ ես սենց խնդիր ունենամ, կլեղ են իրանք հաստատ իմ հետ, դրա համար աշխատում եմ իրանցից թաքցնել։ Գայանն նշում է, որ անկախ վիճակից ինքը հպարտ է, որ հայկական բանակի համար երկու զավակ է լույս աշխարհ բերել։ Ամսի 10-ին է լրանում է ավագ որդու 20-ամյակը, մտածում է միջոցներ գտնի այդ օրը որդուն զորամասում անակնկալ մատուցելու համար։ Մաքս Լիբերտին շրջեց նաև շենքով ծանոթանալու նրանց կենցաղային պայմաններին։ Պատկերը խիստ մտահոգիչ էր, ընդհանուր սանհանգույց, որից միայն անունն է մնացել, ցուրտ ու խոնավ սենյակներ առանց ջերուցման, շենքում վթարային վիճակներ։ Այսպիսի պայմաններում բնակվում մանկատների նախկին սաների 13 ընտանիք։ Սեսի բալկոնն է, էս գտնվում ենք ստեղ, որ փոքրիկ երեխաները չգան ստեղ չսայդեն։ Տղաս երկու տարեկանում ստեղից անգել, շատ բարդ վիրահատություն տարենք, հիմա ես նորից դրել ենք ստեղ, որ իմ երեխու նման մեկ ուրիշը չարժանանալ, դրա համար դրել ենք ապահովություն, որ երեխաները գնանգան։ Այս պայմաններն է։ Լուսինե Սիմոնյանը այստեղ է բնակվում 1991 թվականից, եկել է Գավառի մանկատնից։ Լուսինեն ևս նշում է, որ աշխատանքից երբեք չի խուսափել, աշխատել է նույնիսկ մանկատանը բնակվելու տարիներին։ Սկզբում սրճարաններում մատուցող, իսկ արդեն 9 տարի է մաքրում է պարսկահայերի բնակարաններն ու այս կերպ վաստակում օրվա հացը։ Արդեն 3 տարի է Լուսինեն ամուսնացածը և ունի մեկ դուստր։ Պատմում է, ամուսինը քաղաքում չէր, իսկ այդ պայմաններում դստերը մեծացնելը սարսափելի ծանր էր, բայց բարեգործական կազմակերպություններ գտնվեցին, որոնք կանգնեցին իր ու դստեր կողքին։ Նոր առաջարկ եմ ստացել հոսանքի, ես վճարում եմ ցուրտ պայմանների, բայց չգիտեմ, միա ես իրանց առաջարկել եմ, եթե իրանք դրսից գումար ա գալու իմ հոսանքի համար, ու ես հոսանքը վճարել եմ այդ գումարով, ես էլ ասել եմ, չգիտեմ, եթե այդ գումարը եկավ, ես նպաստից կկտրում եմ, թե չէ, բայց ասում են դա բարեգործություն ա, որպես կարիքավոր դրսից են օգնում, այդ հարցը չգիտեմ, մա չգիտեմ, առաջի ամիսն ա լինելու։ Նշում է, որ առաջվա նման շատ աշխատանք չունի, բայց ամսվա մեջ մի քանի անգամ տուն մաքրելու պատվերներ ունենում է։ Անգամ մենք պետական գործ, որ ուզել ենք ընդունում ենք աշխատանքի, մեզ չեն ընդունում, որտեղ մանկատան երեխեք են, գող են, էսեն են, այդ վերաբերմունքն են մեր հանդեպ ցուցաբերել։ Դրա համար մենք ցես կողքին, ես աշխատում եմ պարսկային մոտ, շատ գող եմ, շատ շնորհակալ եմ, ոնց որ մի ընտանիք լինի, ես չգիտեմ, ոնց որ իմ համար իրանք ծնողներ լինեն։ Լուսինեն նշում է, որ երեխաներ շատ է սիրում ու շատ երեխաներ ունենալու կողմնակից է, բայց հաշվի առնելով իրենց պայմաններն ու ընտանեկան 30,000 բյուջեն, շատ զավակներ ունենալու մտքից ուղագի հրաժարվել են։ Լուսինեն ասում է, որ պետությունն իրեն բնակարան հատկացրել է, բայց տեղափոխվել դեռ դժվարանում է, պատճառներ ունի, իսկ կառավարությունն էլ խոստացել է չտեղափոխվելու դեպքում բնակարանը հետ վերցնել։
Ասեմ թողեք հունի մեջ կանգնեմ, ոտքի կանգնեմ, նոր տեղափոխվեմ իմ բնակարան, կվերցնեմ։ Կվերցնեմ, ասեմ կբերեմ, դնեմ ձեր նախարարության դրանդեմ իմ երեխուն։ Բնակիչների խոսքով պետությունը բնակարան է հատկացնում միայն նրանց, ովքեր հանրակացարան են եկել 1991 թվականից հետո։ Ավելին զգուշացրել են, որ մարտից պետք է ազատեն սենյակները։ 91 թվականից ցածրներին ասում են դուք կոմունիստի ժամանակով եք եղել, գնացեք ձեր կոմունիստներից է բնակարան ունեցել։ Դրա համար էլ երեխեքը ազնագրերը շպրտեցին կառավարության հենց այդ մուտքի դիմաց, ասեցին դե մեզ իստեղից վտարեք, մենք գնանք մեր Ռուսաստանի Մոսկվայից էլ մեր բնակարանները պահանջենք։ 7 հոգու ցուցակ ուղարկել են նախարարություն, թե հիմա ինչքանով ճիշտ որտեղ կուղարկեն, ինչ կանեն։ Եթե պետք է հանրակացանից հանրակացան տեղափոխեն, ես չեմ գնում։ Ես այլ հանրակացան ապրում եմ։ Այսպես իրենց խնդիրներով ու հոգսերով նրանք բնակվում են այստեղ գոյատևման պարիքար տանելով, իսկ ասել, որ նրանց մասին երբեք չեն հիշում, սուտ կլինի։ Որ կանգնում են, ասում են, ես անենք, են անենք, ոչի բանը չկա, բայց ընտրությունները որ լինում է, ընտրությունների ես այժմ։ Ամենաառաջինը, ամենաշատ ընտրությունների ժամանակ լցվում են այս հանրակացանը, որտեղ գիտեն, այստեղ կարելի ասել սպայկայա, խումբա, մի մեծ խումբա գալիս են այստեղ, բայց այն ժամանակով մենք քարտեզից դուրս ենք։